Ողջույն հարգելի ֆուտբոլասերներ, եթերում է ֆուտբոլ հաղորդաշարը։ Դրսում ամառը եւ հետեւաբար մենք այսօր կխոսենք տրանսֆերային պատուհանի մասին, որը իսկապես թեժ է սպասվում։ Դե ինչ, գնացինք։ Ասում եմ, խաղի վրա խաղադրույք կատարելուց հետո պարտված գումարը հետ է գալիս։ Ձեր չկա։ Ինչ ասում եք։ Ճիշտ ասում, ես էլ եմ լսել այդպես բան։ Հա, տեսակ։ Ինչ եք ձայները դքցել։ Հետ լրջացեք։ Այսինքն հետ է ստանում գումարը։ Մինչև 30% cashback, մանրամասները efubet.am կայքում։ Սակայն այսօր մենք կխոսենք ոչ թե տրանսֆերների եւ կանխատեսումների մասին, այլ կընտրենք բոլոր առաջնությունների ուժեղագույն թիմերին եւ կնշենք այն դիրքերը, որտեղ ուժեղացումներ են անհրաժեշտ։ Առաջին հայացքից Անգլիայի չեմպիոնը չունի թույլ կողմեր մեկնարկային կազմում, բայց որպես այդպիսին կարելի է նշել մի երկու հանգամանք։ Պաշտպանության գոտում պետք է առաջատար, իսկ Օտամենդին եւ Սթոնսը չեն կարողանում զբաղեցնել դեռ այդ պատասխանատու պաշտոնը։ Հետևաբար պետք է մեկ ձեռքբերում, որը առաջատար կդառնա հենց պաշտպանության գծում։ Չնայած նրան, որ նրանք արդեն ձեռք են բերել Լապորտին, բայց Լապորտը դեռ երիտասարդ է եւ նույնիսկ խաղա ժամանակ շատ քիչ է ստանում։ Այդ իսկ պատճառով պետք կլինի մեկ ձեռքբերում պաշտպանության գոտում։ Տրանսֆերային պատուհանին հետևելով կարելի է հանդիպել հետևյալ նորությանը։ Manchester City-ն պատրաստ է 100 միլիոն եվրո վճարել Douglas Costa-ի համար, բայց չէ որ հենց վերջերս Douglas Costa-ն պայմանագիր կնքեց Juventus-ի հետ, արդեն հիմնավոր պայմանագիր, ոչ թե վարձակալության, եւ Juventus-ը վճարեց 40 միլիոն։ Արդարացված է լինելու արդյոք 100 միլիոն վճարել մի ֆուտբոլիստի համար, ում խաղային դիրքում դու արդեն ունես Sané, Sterling, Bernardo Silva եւ ինչու՞ չէ, David Silva-ն կարող է այդ դիրքերից մեկը զբաղեցնել։ Շարժվենք առաջ եւ խոսենք Manchester United-ի մասին։ Թիմ, որը արդեն հասցրել է մեկ ձեռքբերում կատարել։ Ֆրեդը Շախտյորից տեղափոխվեց United մի քանի օր առաջ։ Ինչ խոսք, շատ ուժեղ ձեռքբերում է, քանի որ box-to-box կիսապաշտպանը նրանց չէր խանգարի, բայց United-ը իմ կարծիքով ունի այլ խնդիր։ Նրանց պակասում է կրեատիվ ֆուտբոլիստ, playmaker, եւ հենց այս խնդրին բախվելով United-ը չկարողացավ անցնել Sevilla-ի արգելքը Չեմպիոնների լիգայում։ Տեսնենք, թե այս մրցաշրջանում United-ը ինչ արդյունքի կհասնի, բայց կարծում եմ նրանց ամեն դեպքում անհրաժեշտ է playmaker, ինչու՞ չէ նաեւ Եզրային պաշտպան, քանի որ Դարմիանը ըստ շշուկների տեղափոխվում է Յուվենտուս 12 միլիոն եվրոյով։ Խոսենք Լիվերպուլի մասին եւ նշենք, որ Մերսիսայցիները միանգամից Չեմպիոնների լիգայի եզրափակչից հետո կարծես մոռացան այդ պարտված խաղը եւ սկսեցին սխալների ուղում կատարել։ Նրանք միանգամից ձեռք բերեցին Ֆաբինյոին Մոնակոից, շատ լավ ձեռք բերում, որը կօգնի կենտրոնում լրացնել Էմրեջանի պակասը։ Իսկ Էմրեջանը իր հերթին որպես ազատ գործակալ տեղափոխվեց Յուվենտուս։ Այս տրանսֆերային պատուհանի ժամանակ Լիվերպուլին կարելի է նմանեցնել արագ ընթացող մեքենայի, որը գիտի իր բոլոր այն կետերը, որտեղ պետք է կանգնի եւ ձեռք բերումներ կատարի։ Ձեռք բերեցին Ֆաբինյոին, նրանք հետաքրքրվում էին Էլիսոնով, իրենց ամենաթույլ գոտին ուժեղացնելու գլխավոր տեխնացույով, բայց այստեղ մեքենան սկսեց դանդաղել։ Հաջորդ տրանսֆերը արդեն հաստատված էր գրեթե Նաբիլ Ֆեկիրինն էր 80 միլիոն եվրոյով։ Բուժ զնման ժամանակ, չգիտես ինչու, այս տրանսֆերը ընդհատվեց։ Տեսնենք, թե ինչ ընթացք ունենա Լիվերպուլյան մեքենան տրանսֆերային պատուհանում։ Հաջորդ թիմը, որի մասին կխոսենք, Տոտենհեմն է։ Լոնդոնյան ակումբը իրականացնում է շատ ճիշտ տրանսֆերային քաղաքականություն։ Նա կարծես գործարքներ է անում հենց ինքն իր հետ։ Առաջնային է նրանց համար պահպանել բոլոր աստղերին։ Նրանք երկարացեցին իրենց պայմանագիրը Պոչետինոյի հետ, Քեյնի հետ, եւ հիմա արդեն շշուկներ կան, որ հաջորդը Դելի Ալին է եւ Էրիկսոն։ Ինչու եմ նշում այս ամենը, քանի որ Ռեալից հեռացավ Զինեդին Զիդանը, եւ գլխավոր տեխնացու դիտարկվում է Պոչետինոն, բայց ինչպես տեսանք, Տոտենհեմը մի քիչ առաջ անցավ։ Լոնդոնյան մյուս ճակատի Չելսիի անվան դիմաց կարելի է դնել մեծ հարցականի նշան, քանի որ պարզ չէ, մնալու է Կոնտեն թիմում թե ոչ, Վիլյանը կշարունակի այնտեղ ելույթները թե ոչ, Ազարի ճակատագիրն է անհայտ, նույնիսկ Մորատան, որը մեկ մրցաշարժան առաջ տեղափոխվեց աստղաբաշխական գումարներով, չարթարացրեց իրեն, տեսնենք թե ինչպես կստացվի, բայց այն, որ Չելսիին պետք է կողմնորոշվել բոլոր առումներով, դա հստակ է։ Չելսիի գլխավոր մարզչի պաշտոնի համար մեկ տեխնացուն համարվում է Մաուրիցիո Սարին, եւ նա իր հետ կարող է նաեւ Իտալիայից բերել Իգուայինին։
Իսկ հիմա մեր բոլորի կողմից սիրված Արսենալի մասին։ Եթե մենք ունենայինք Արսենալի ղեկավար կազմի հեռախոսահամարներից որևէ մեկին, կարելի էր զանգահարել եւ ասել, որ Բորուսիա Դորտմունդից տեղափոխված մարզական տնորենին կարելի է հուշել, որ այլ թիմեր էլ կան աշխարհում։ Բոլոր Բորուսիայի ֆուտբոլիստերին տեղափոխում է Արսենալ։ Առաջինը Մխիթարյանն էր, երկրորդը Օբամեյանգը, հիմա հետաքրքրվում են Գյոցեով։ Նաեւ ավարտված կարելի է համարել Սոկրատիս Պապաստատոպուլոսը լոսի տեղափոխությունը։ 4 ֆուտբոլիստ Արսենալում Բորուսիայից մի քիչ շատ չէ, բայց ամեն դեպքում Սոկրատիսը միանշանակ ուժեղացում է պաշտպանական գոտում։ Արսենալը նաև ձեռքը բերել Սամդորիայից Լուկաս Տարեյրոյին 30 միլիոն եվրոյով, իսկ այս երիտասարդը միանշանակ կարդարացնի իր համար վճարված յուրաքանչյուր ցենտը։ Իսկ հիմա անցնենք առաջ եւ խոսենք իսպանական Լա Լիգայից։ Սկսենք Բարսելոնայից, ում առջև ծառացավ մի խնդիր, թե ով պետք է զբաղեցնի հեռացող Ինյեստայի դիրքը։ Կան հետևյալ տարբերակները. Պիանիչը Յուվենտուսից, Էրիքսենը Տոտենհեմից, եւ երկուսն էլ ինչ որ առումով հնարավոր տրանսֆերներ են, բայց որքանով նրանք կլցնեն հենց Ինյեստայի դիրքը, մի քիչ հարցական է, քանի որ արդեն նրանք ձեռք էին բերել Կոուտինյոին, որը մրցաշարժանի ընթացքում փոխարինում էր Ինյեստային ձախ կիսապաշտպանի դիրքերում։ Բարսելոնան պետք է նաեւ կողմնորոշվի Դեմբելեի հարցում, քանի որ այդքան մեծ գումար վճարելուց հետո շատ քիչ արդյունք ստացան Դեմբելեից։ Բարսելոնան, որը այս մրցաշրջանում խաղում էր երկու հարձակվողով, կարծում եմ կփոխի իր խաղաոճը եւ կդառնա երաթեր հարձակման գծում։ Այդ դեպքում պետք է կողմնորոշվեն այդ թևերից մեկը Դեմբելեն է, թե մեկ այլ ֆուտբոլիստ, քանի որ Մեսին կարծում եմ այլևս չի ցանկանում խաղալ աջ հարձակվողի դիրքում։ Նա ավելի սկսել է սիրել կենտրոնից խաղալ։ Աշխարհի առաջնության բացման հենց առաջին օրը պարզ դարձավ, որ տրանսֆերային ամենամեծ գումերից մեկը չի լինելու։ Գրիզմանը չի տեղափոխվելու Բարսելոնա։ Հիմա կարող ենք թվարկել 4 ֆուտբոլիստերի, որոնք ամենայն հավանականությամբ կլքեն Բարսելոնան։ Դա Լուկա Դինն է, Ալեքս Վիդալը, Անդրե Գոմեշը եւ Ռաֆինյա։ Դե ովքեր են լինելու մյուս ֆուտբոլիստները, որոնք կզբաղեցնեն նրանց տեղը, դեռ պարզ չէ, բայց տրանսֆերային պատուհանը միանշանակ կպատասխանի այս հարցերին։ Հաջորդը հարկայական ակումբն է, նրա մասին խոսելիս կարելի է ներկայացնել որպես տրանսֆերային շշուկների մի մեծ կծիկ։ Առաջին հերթին հարցական էր, թե ով է լինելու մարզիչը, բայց այդ հարցը լուծվեց, չնայած մի քիչ անկանխատեսելի ձևով, բայց Լոպետեգիի գալուստով կարելի է ասել, որ քարտ բլանչ ստացան Մարկո Ասենսիոն, Լուկաս Վասկեսը եւ Իսկոն։ Նրանք միանշանակ վստահության որոշակի տոկոս ունեն այս մարզի մոտ։ Իսկ այս դեպքում ովքեր են լինելու առաջատարները հարցակման գծի, եթե Ռոնալդոն կան շշուկներ եւ որոնք արդեն գնալով ավելի շատանում են եւ հաստատվում են, որ հեռանում են Ռեալից, ինչպես նաեւ Բեյլն է, այսպես ասած, սիրախաղ սկսել Պրեմիեր լիգայի թիմերի եւ Բավարիայի հետ, չմոռանանք նաեւ, որ Բենզեման Ռեալի երկրպագուների կողմից չի դիտարկվում որպես լավագույն ընտրություն կենտրոնական հարցակողի դիրքի համար։ Հետևաբար գրեք մեզ կոմենտներում, թե ում եք տեսնում Ռեալի հարցակման առաջնագծում։ Քանի օր առաջ նաև պարզ դարձավ, որ Ռեալը պատրաստ է 78 միլիոն եվրո վճարել բրազիլացի կիպեր Էլիսոնի համար։ Չեն կարող չնշել մեկ փաստ. Զիդանը արդյունքների նշաձողը բարձրացրել է այնքան բարձր մակարդակի, որ իրենից հետո եկող մարզիչը պարզապես շատ մեծ խնդրի առջև է։ Խնդրում եմ, գրեք նաև կոմենտներում, թե ինչ արդյունք պետք է գրանցի Լոպետեգին, որպեսզի չհամարվի ձախողված մարզիչ Ռեալի համար։ Մադրիդյան մյուս թիմը կատարեց իր գլխավոր խնդիրը։ Նրանք համոզեցին Գրիզմանին, որպեսի չլքի թիմը։ Այս ամենի հետ մեկտեղ Ատլետիկոն բանակցությունները վարում Մոնակոյի հետ 80 միլիոն պատրաստ են վճարել Տոմա Լեմարի համար։ Լավ ձեռքբերում կլինի, ինչ խոսք, բայց Ատլետիկոյի համար կա մեկ այլ խնդիր՝ կենտրոնական հարձակվողինը։ Տորեսը հեռացավ թիմից, հետևաբար ով է լինելու Դիեգո Կոստայի փոխարինը, քանի որ Կոստան, ինչպես գիտենք, մեկ խաղ նստած է Պայստանիների նստարանին, մեկ խաղ ինչ որ մեկին վնասված հասցնելու համար կարմիր է ստացել եւ մյուս խաղում կարող է նաեւ գոլ խփել։ Հաջորդ առաջնությունը Գերմանիայի Բունդեսլիգան է, որը ասելուց հետո միանգամից գալիս է մի թիմի անուն՝
Բավարիա։ Թիմ, որը կարելի է ասել քար է նետում ինքն իր վրա։ Վերցնելով իր առաջնության լավագույն ֆուտբոլիստերին, նա պարզապես զրկում է իրեն կոնկուրենցիայից։ Արդեն մրցաշրջանի սկզբից նրանք գիտեն, թե ինչ քանակությամբ խաղեր պետք է հաղթեն, որպեսզի հասնեն չեմպիոնական տիտղոսին ու վերջ։ Միակ ինտրիգը ամբողջ առաջնությունում նրանց համար մնում է Չեմպիոնների լիգան, իսկ Չեմպիոնների լիգան, ինչպես գիտենք, ամեն շաբաթվա վերջում չի լինում։ Հետևաբար այն ֆուտբոլիստները, որոնք պետք է աճեն, պարզապես չեն ունենում այն ճիշտ եւ համապատասխան մրցակիցներին, որոնց հետ կարող են առաջխաղացում գրանցել։ Մյունխենյան ակումբը ունի հարցականներ, եւ այդ հարցականների շարքում է Արտուրո Վիդալի ապագան, Ռոբերտ Լևանդովսկու ապագան։ Նրանք երկարաձգեցին պայմանագրերը Ռիբերիի եւ Ռոբենի հետ։ Շատ լավ քայլ է նրանք կօգնեն դեռ երիտասարդ ներին, բայց ովքեր են լինելու եզրային ֆուտբոլիստները։ Եթե կավարկած, որ Գարեթ Բեյլը կտեղափոխվի Բավարիա, ինչ որտեղ այս հարցը արդեն ակտուալ չի լինի, բայց նույն Բեյլը հայտարարել է, որ ավելի մեծ հաջողությամբ կխաղա անգլիական պրեմիեր լիգայում։ Վերնշված մտքիս ապացույցն է, որ Բավարիան թուլացնում է իր մրցակիցներին, այն որ Գորեցկան տեղափոխվեց նորից անվճար Բավարիա։ Այս մրցաշրջանում մենք կտեսնենք նաև նոր բավարիային առումով, որ փոխվել է նրանց գլխավոր մարզիչը։ Նիկո Կովաչը Ֆրայբուրգից տեղափոխվեց Բավարիա։ Նա եկավ հարազատ տուն։ Ֆրանսիական առաջնության գլխավոր թիմը միանշանակ Փարիս Սեն-Ժերմենն է։ Թիմ, որը պարզապես չգիտի իր դրամապանակի չափսերը։ Թիմ, որը պատրաստ է ցանկացած ֆուտբոլիստի համար վճարել ցանկացած գումար, բայց արդարացված են դրանք, թե ոչ, արդեն ուրիշ հարց է։ Գլխավոր տրանսֆերը, որ կապված է այս պահին Փարիս Սեն-Ժերմենի անվան հետ, դա Բուֆոնի տեղափոխությունն է Փարիս։ Ես չեմ արտահայտի իմ կարծիքը այս տրանսֆերի վերաբերյալ, բայց կուզեմ դուք կոմենտներում նշեք Բուֆոնի այս քայլը ինչպես եք դիտարկում։ Փորձ կարիերան ավարտել Չեմպիոնների լիգան հաղթած կարգավիճակում, թե երկրորդ տարբերակը նա ընդամենը գնաց գումարի ետևից։ Իսկ ինչ վերաբերվում է մյուս խաղային դիրքերին եւ տրանսֆերային շշուկներին, գլխավոր շշուկը միանշանակ շարունակում է մնալ Նեյմարի հարցը։ Կարծում եմ, եթե Փարիս Սեն-Ժերմենը այս տրանսֆերային պատուհանի ընթացքում վաճառեց Նեյմարին, կարելի է պարզապես խաչ քաշել այս թիմի վրա։ Սերիա Ա եւ կսկսենք Չեմպիոնից Յուվենտուսից։ Թիմ, որի համար կարծում եմ շարունակում է նորից մնալ այս հարցը ակտուալ։ Նրանք կունենան ցանկություն պահել չեմպիոնական գոտին մյուս մրցաշրջանում նույնպես։ Յուվենտուսը արդեն ձեռքբերումներ կատարել է։ Ինչպես ասացի, Դուգլաս Կոստան 40 միլիոնով վերջնական տեղափոխվեց Բավարիայից։ Նաև ձեռք են բերել Մատիա Պերինին։ Յուվենտուսի տրանսֆերային շշուկների մեջ նաև ներառված են հետևյալ անունները. Գոլովինը ՑՍԿ, որի հետ արդեն իսկ կա նախնական պայմանավորվածություն անձնական պայմանագրի հետ կապված։ Նրանք ուզում են ձեռք բերել աջ եզրային պաշտպանի գոտու համար Ժուաո Կանսելոին, ով շատ լավ մրցաշրջան անցկացրեց Միլանի Ինտերում, բայց այստեղ հարցական է, արդյոք Յուվենտուսը կվճարի 40 միլիոն եվրո Վալենսիային նրա համար, թե ոչ։ Թուրինցիների համար այս տրանսֆերային պատուհանում գլխավոր խնդիրը կշարունակի մնալ իր աստղերին թիմում պահելը։ Պետք է նրանք գտնեն փոխարինող Իգուայինի համար, ով կարծես թե արդեն ճամփրուկային տրամադրություն ունի եւ պատրաստվում է հեռանալ կամ Չելսի կամ մեկ այլ Պրեմիեր լիգայի թիմ, քանի որ հենց ինքը ասել է, որ մեծ հաջողությամբ կխաղա աշխարհի լավագույն առաջնությունում, որը իր համար Պրեմիեր լիգան է։ Հաջորդը Նապոլին, որը այս պատուհանի ընթացքում փորձելու է վերակառուցել թիմը, քանի որ եկել է Կարլո Անչելոտին, ով կարծում եմ կընտրի իր ֆուտբոլիստներին, որոնք փոխեն որոշ առումով Նապոլիի ձեռնգիրը, որը չեր փոխվել թե Մացարի, թե Բենիտեսի եւ թե Սարի ժամանակաշրջաններում։ Նապոլիի համար գլխավոր ձեռքբերում կարող է լինել Արտուրո Վիդալը, բայց նրանք նաեւ ունեն խնդիր հարցակվողի, քանի որ Մերտենսը արդեն 32 տարեկան է եւ ֆիզիկապես չի կարողանում պայքարել այն մրցակիցների հետ, որոնք պարզապես իրենից շատ բարձր են։ Այդ իսկ պատճառով նրանք պետք է փորձեն արթնացնել Արկադիուշ Միլիկին կամ պարզապես ձեռք բերեն մեկ այլ հարցակվողին։ Անչելոտին ունի իր պլանը թիմ կառուցելու։ Նա սկսում է պաշտպանության գոտու խնդիրները շտկելուց եւ այնուհետեւ մյուս հարցերին կանդրադառնալ, բայց որ սա լրիվ ուրիշ եւ նոր Նապոլի է լինելու, որը չի ունենալու երկրորդ տեղի հոգեբանությունը եւ բարդույթը, դա փաստ է։
Եթե անցած տարի Ռոմային էին անվանում սուպերմարկետ, ապա այս տարի այս խոսքերը լրիվ Լացիոյի մասին է։ Ֆելիպե Անդերսոնը 30 միլիոնով տեղափոխվում է կարծես թե West Ham, 132 միլիոնով Միլինկովիչ Սավիչը հնարավոր է տեղափոխվի Մադրիդի Ռեալ, եւ սա, կարծում եմ, այս տրանսֆերային պատուհանի ամենաթանկ ձեռքբերումը կարող է դառնալ։ Ինչ վերաբերվում է հռոմեական մյուս թիմին, Ռոմային, նրանք այս մրցաշրջանում իրենց արդյունքների սանդղակը բարձրացրել են շատ բարձր մակարդակի, բայց տրանսֆերային պատուհանի ձեռքբերումները մի քիչ չեն համապատասխանում այս արդյունքին, քանի որ նրանք հիմա ձեռք են բերում միայն երիտասարդների և պատրաստվում են վաճառել իրենց առաջատարների նույն Ռաջա Նայնգոլանի և դարպասապա Էլիսոն Բեկերին։ Ռոմայի նախագահ Ջեյմս Պալոտան հարցազրույց էր տվել փողոցում եւ ասել էր, որ Ռաջա Նայնգոլանը տեղափոխվում է Ինտեր, իսկ Էլիսոն Բեկերը, որին նրանք գնահատում են 78 միլիոն, տեղափոխվում է Մադրիդի Ռեալ։ Ընդամենը 30 րոպե հետո Ռոման հերքում է այս նորությունները։ Այսքանից հետո Ջեյմս Պալոտան հայտարարում է, որ դա պարզապես սարկազմ էր, եւ ինձ մոտ առաջացավ մի հարց. Իա, իրոք, դե ես էլ կարող եմ այլ ձևակերպումներ հնչեցնել, բայց մենք, ինչպես տատս էր ասում, այդ հարցով ենք հավաքվել։ Հաջորդը Միլանյան թիմերն են։ Ինտերը շատ ճիշտ քաղաքականություն էր դեռևս վարում, ճիշտ թիրախային ձեռքբերումներ են կատարում։ Հետաքրքրված են Մալկոմով Բորդոյից, Ռաջա Նայնգոլանով Ռոմայից եւ արդեն իսկ ձեռք են բերել Կվադվա Ասամուային, Դեֆրեին եւ Լաուտարո Մարտինեսին, Արգենտինայի երիտասարդ տաղանդներից մեկին, որը արդեն իսկ հավաքական է հրավիրվում։ Բայց կա մեկ հարց. ով է լինելու Իկարդիի փոխարինողը Պայեստայինների նստարանից։ 3 մրցաշար Ինտերի համար արդեն մի քիչ շատ է լինելու։ Ինչ վերաբերվում է Միլանին, ես չեմ անդրադառնա նրանց տրանսֆերային քաղաքականությանը, այլ կասեմ ընդամենը մի բան, եւ կարծում եմ բոլոր Միլանի երկրպագուները կհամաձայնվեն ինձ հետ։ Միրաբելին հայտարարեց հետեւյալը այն սպառնալիքներին UEFA-ի, որ կարող է Միլանին դուրս թողնել Եվրոպա լիգայից։ Առանց Միլանի Եվրոպա լիգան կկորցնի իր հմայքը։ Մի փոքր Միրաբելի, հետաքրքրվիր Միլանի պատմությամբ, եւ դու կիմանաս, որ Եվրոպա լիգան չի կարող լինել Միլանի համար չափանիշ, եւ չի կարող Եվրոպա լիգայի մակարդակը ընկնել Միլանի դուրս մնալով, քանի որ այս թիմի տեղը եղել է կա ու կմնա Չեմպիոնների լիգան, որի 7-ակի հաղթողն է։ Բոլորից շատ լավ հայտնի Սայաթնովա Պանդոկը աշխարհի առաջնության ընթառաջ ձեզ համար անակնկալ է պատրաստել։ Հարուստ պատմություն ունեցող ահա այս վայրում ոչ միայն կդիտեք մունդիալի բոլոր հանդիպումները, այլ նաև կզգաք ընտանեկան ջերմություն։ Սայաթնովա Պանդոկում համեղն ու գեղեցիկը միշտ համատեղված են։ Հետևեք Facebook-յան էջին և օգտվեք այս ամենը զգալու հնարավորությունից։ Այսօր այսքանը, հուսով եմ ինչ որ կերպ հետաքրքրացրեցինք ձեր ֆուտբոլային առօրյան։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլոր արձագանքների համար, հավատացեք, մենք կարդում ենք բոլոր կոմենտները և անում ենք համապատասխան հետևությունները։ Ինչ վերաբերվում է ինձ, հաղորդավարիս, կաշխատեմ անել հնարավորինս, որպեսզի ձեր բոլոր շտկումները իրականանան և ձեզ համար ավելի հաճելի լինի այս հաղորդաշարը։ Գրեք կոմենտներում իմ տրված հարցերի պատասխանները ըստ ձեզ և կհանդիպենք մեկ շաբաթից։ Ձեզ հետ ես էի, Հայկոն, հաջողություն։